2019-ը սկսվեց նրանով, որ մենք 12 հոգով դարձանք ԵՍՄ Մեդիա վլոգինգի դպրոցի երկրորդ խումբը։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի կողմից ու Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ իրականացվող ամենաթույն ծրագիրը մեզ տվեց ոչ միայն իրար հետ ծանոթություն, այլև տեխնիկա, համակարգիչ, տեսախցիկ, լույսեր ու վիդեոպրոդակշնի համար անհրաժեշտ մնացած ամեն ինչ։ Վերցրինք մեր տեխնիկան ու անցանք ամենահավես մասին՝ սովորել ու նկարել, իսկ դրա համար գնացինք քոաֆ։ Հատուկ մեզ հետ ծանոթանալու, մեր տաղանդով հիանալու ու դե ձեռքի հետ էլ մեզ YouTube-ի բոլոր գաղտնիքները սովորեցնելու համար արդեն երկրորդ անգամ Հայաստան էր եկել Նիկ Նիմինը։ Hey, what is going on? I'm Nick. Չնայած նրան, որ քոավ գնացել էինք դեռ գարնանը, այդ մի շաբաթը դեռ երկար ենք հիշելու, որովհետև բացի լիքը նոր բաներ սովորելուց, հենց այնտեղ իրար հետ լավ ծանոթացանք, մտերմացանք ու հասցրեցինք վիդեոներ նկարել։ Նույնիսկ չալարեցինք ու վիդեո պարոդիա նվիրեցինք ԵՍՄ Մեդիայի առաջին խմբի մասնակիցներին։ Ի դեպ նշեմ մի ուշագրավ փաստ, հենց այս անկողնում մահացել է Անաբելի հորեղ պորտալան։ Ուժս։ Վիդեոն ամբողջությամբ չենք դնում, որովհետև մեզ դրա համար չեն ների։ Քանի որ հասկացանք, որ համատեղ վիդեոները մեզ մոտ լավ են ստացվում, Երևան վերադառնալուց հետո բացեցինք մեր համատեղ ԵՍՄ Մեդիա նալիքը ու սկսեցինք մեր սովորածով ու փորձով կիսվել նաև այստեղ։ Բացի դրանից ամբողջ տարվա ընթացքում դասընթացներ ունեցանք Հայաստանի տարբեր մարզերում ու Նիկ Նիմինի տեսությունը սփռեցինք երկրով մեկ։ Դե նկատի ունեմ վիդեոբլոգինգը ու YouTube-ի հետ աշխատանքը։ Բացի դրանից ալիքում ունենք օրագրերի շարք, որտեղ պատմում ենք մեր վիդեոբլոգերների առօրյայի մասին, հարցազրույցներ ու ելի հետաքրքիր վիդեոներ, այս մեկի նման, որն ի դեպ արդեն 28-րդն է մեր ալիքում։ Մինչ մենք երկրորդ խմբի մասնակիցներս հերթով ալիքներ էինք բացում ու տարբեր բնույթի վիդեոներ ու ձևաչափեր էինք փորձարկում, առաջին խմբի մասնակիցները շարունակում էին աշխատել ու զարգացնել իրենց ալիքները։ Օրինակ Ռուբենը մեր վիդեոբլոգերներից առաջինը հատեց 100 000 բաժանորդի շեմն ու YouTube-ից արծաթե կոճակ ստացավ։ Ստոպ։ Մտստեր նայեք, խնդրում եմ։ Մի վարկյան, հա։ Այդ նայեք։ Այդ Ռուբեն Եսայան for passing 100,000 subscribers։ Տրվում է Ռուբեն Եսայանին 100 000 բաժանորդ ունենալու կապակցությամբ։ Որ պաչը մի հատ ոչինչ չէ։ Բիձան, նույն ինքը Գոգան, օրեր առաջ դարձավ առաջին հայ վիդեոբլոգերը, որի հայալեզու վիդեոն անցավ 1 միլիոն դիտումը։ Մի քանի հազարով իրենց բաժանորդների թիվն ավելացրին նաև մյուս վիդեոբլոգերները՝ Ագնեսը, Միշելը, Էրիկը, Շողիկը, Հայկը, Կոլյան։ Ի դեպ, Կոլյան հասցրեց նաև հաղորդավարի կարիերա սկսել։ Նա հրավեր ստացավ հանրային հեռուստաընկերությունից ու հիմա վարում է IT մարտիկ հաղորդաշարը։ Առաջին խմբից Դավիթն ու Միշելը արդեն բանակում են, բայց Միշելը հասցնում է վիդեոներ նկարահանել նույնիսկ ծառայելիս։ Վիդեոբլոգերներից շատերը արդեն իսկական ինֆլուենսերներ են դարձել ու սկսել են համագործակցել տարբեր հայտնի կազմակերպությունների հետ։ Չնայած նրան, որ դեռ մի տարի չկա, ինչ նրանց է միացել նաև մեր խումբը, մեզանից շատերի ալիքներն ու Instagram-յան էջերը նույնպես շատ են ակտիվացել։ Օրինակ Հայկի ու Շուշանի YouTube-յան ալիքները շուտով կհասնեն 10 000 բաժանորդի։ Արենը մեր ամենաակտիվ վիդեոբլոգերն է ու ամենահաճախն է վիդեոներ տեղադրում, ընդ որում տարբեր ժանրերի ու թեմաների։ Լիլին բացել է երկրորդ ալիք, որտեղ ցույց է տալիս նաև իր երաժշտական տաղանդը, իսկ Ֆրունզը նույնիսկ հասցրել է հայտնվել YouTube-յան սկանդալի կենտրոնում, փորձելով բացատրել, թե որն է fake տեղեկատվությունն ու մի քանի օրինակ վերելով։ Մենք հպարտենք նրանով։ Կարլը էր ավելի է կատարել գործել իր մոնտաժային հմտություններն ու իր համար վիդեոներ պատրաստելուց բացի, մոնտաժի հարցում հավիթևիկների կամ քաղցրավենիքի դիմաց օգնում է նաև մեզ։ Ի դեպ, այս վիդեոն նույնպես մոնտաժելու էր հենց նա, բայց Արենը առաջ ընկավ։ Մի խոսքով, ԵՍՄ Մեդիայի վիդեոբլոգերները հայկական YouTube-ը ունել ամենաբազմազան կոնտենտ։ Կ
կրթական, ժամանցային, մոտիվացիոն, հումորային, գիտական, երաժշտական նորաձևության ու նույնիսկ լուսանկարչության մասին։ Բայց քիչ էր մնում ամենակարևորը մոռանայինք։ Մեզանից 5-ը ես, իմիջիալոց ես վեգան եմ։ Ադամը, Հայկը, Շուշանն ու Լիլին հուլիսին մեկնեցինք Միացյալ Նահանգներ, Կալիֆոռնիայի Անահայմ քաղաքում տեղի ունեցող 10-րդ Վիդքոն կոնֆերանսին մասնակցելու։ Այնտեղ հասցրեցինք ծանոթանալ ու լսել բազմաթիվ հայտնի վիդեոբլոգերների, լինել Մեգան Մարկլի համերգին ու նույնիսկ հարցազրույցներ վերցնել Ջոն Գրինից ու Իբի Ֆեմիլիից։ Բայց Վիդքոնը միակ կոնֆերանսը չի, որին հասցրել ենք մասնակցել։ Ես եմ մեդիայի մասնակիցներով այս տարի դասընթացներ ենք անցկացրել թվապատում կոնֆերանսի ու Արարատ Challenge Fest-ի ընթացքում, ինչպես նաև մասնակցել ենք WCIT-ին, որի ընթացքում հայտնիների հետ մեր հարցազրույցների շարքին ավելացրեցինք Գարի Վայներչուկի հետ հարցազրույցը։ Like production matters, but it's the story at the end of the day, and so more making, less thinking. Սեմինարների ու կոնֆերանսների մասնակցել ենք նաև երկրից դուրս։ Հոկտեմբերին Թբիլիսիում ես մասնակցեցի EBU-ի կողմից իրականացվող մեդիա սեմինարին, իսկ արդեն տարվա վերջին դեկտեմբերին մեր վիդեոբլոգերներից Հայկը, Շուշանը, Ագնեսն ու Կոլյան մեկնեցին Ֆինլանդիա ու այնտեղ մասնակցեցին Եվրամիության կողմից իրականացվող Stronger Together կոնֆերանսին։ Այսպիսին էր մեր 2019-ը, խոստանում ենք անել ամեն ինչ, որ 2020-ը էլ ավելի հետաքրքիր ու հագեցած լինի ոչ միայն մեր, այլև ձեզ համար։ Այնպես որ բաժանորդագրվեք ալիքին ու սայխմեք զանգակը մեր նոր վիդյոները բաց չթողնելու համար։